Դերասան, երաժիշտ Գարիկ Պապոյանը ամենադրական ու սիրված արտիստներից մեկն է հայկական շոու բիզնեսում։ Այս տարիների ընթացքում բազմաթիվ են քննարկումները Գարիկի անձնական կյանքի շուրջ, ինչը նա փորձում է խնամքով թաքցնել։ Ու միայն երրորդ դստեր ծնունդից հետո են Գարիկն ու նրա կինը Մարիանան համատեղ հրապարակումներ անում։ Մարիանան իր Instagram-յան էջում շատ ակտիվ է։ Նա ներկայացնում է իր ու երեխաների առօրյան, որոնք երբեմն կապված են ընտանիքի հետ։ Գարիկ Պապոյանը ևս վերջին շրջանում հաճախ է երեխաների մասնակցությամբ տարբեր հրապարակումներ անում։ Օրերս դերասանը նոր հոլովակ էր հրապարակել, որտեղ դուստրը երգում է ու ձայնային վարժություններ է անում։ Մեկ այլ հրապարակման մեջ դուստրը հայրիկին մատնահարդարում է անում։ Գարիկը լուսանկարով կիսվել է Instagram-յան էջի սթորիզ բաժնում ու գրել հետևյալը. Ում նա օրվա պապա տիտղոսը, լուսանկարին կից գրել էր Գարիկը։ Desk Star News-ը ձեզ է ներկայացնում Գարիկ Պապոյանի վերջին հրապարակումը և ոչ միայն։ Ինչպես արդեն նշեցինք, Մարիանը շատ ակտիվ է իր սոցիալական էջերում, որտեղ էլ հաճախ պատրաստում է բուսական ծակման ուտելիքներ։ Մարիանան շատ հաճախ նաև իր Instagram-յան էջում հարց ու պատասխաններ է կազմակերպում, որի ընթացքում նրան տալիս են շատ ընտանեկան ու անձնական հարցեր, որոնց Մարիանան փորձում է հնարավորինս սուր պատասխաններ տալ։ Հերթական հարց ու պատասխանի ժամանակ հետևորդներից մեկը հարցրել էր, արդյոք Մարիանան ու Գարիկը առանձին են ապրում։ Մարիանան գրել էր հետևյալը. Ես ու Գարիկը, չէ, իրար հետ ենք ապրում, հետո ինչ որ Instagram-ում իրար հետ նկարներ չունենք, գրել էր Մարիանան։ Հումորիստ երաժիշտ Գարիկ Պապոյանը այս տարիների ընթացքում երբեք չի կորցրել իր աշխատելու ռիթմը, և որ ոլորտում էլ, որ Գարիկն աշխատում է, հաջողության է հասնում։ Գարիկն ու նրա կինը Մարիանան արդեն 11 տարի է, ինչ ամուսնացած են, սակայն ձեզանից քչերը գիտեն զույգի սիրո պատմությունը բոլոր մանրամասներով։ Star News-ը անդրադառնում է Գարիկի ու Մարիանայի սիրո պատմությանը, ընտանիքի անցած ճանապարհին և նաև բարդ փուլերին։ Գարիկն ու Մարիանան առաջին անգամ հանդիպել են X-Factor նախագծի ժամանակ, որտեղ Գարիկը ժյուրիի անդամ էր, իսկ Մարիանան մասնակիցների շարքում էր։ Ինչպես արդեն հետո զույգը անկեղծացել է, իրենք նախագծի ընթացքում շփում չեն ունեցել։ Գարիկը մի անգամ իր հարցազրույցներից մեկի ժամանակ, խոսելով այդ մասին, պատմել է. Առաջին տպավորությունը Մարիանայի տարբերվում էր մնացած բոլոր մասնակիցներից, ու տպավորությունս այն էր, որ ես իրեն ճանաչում էի։ Ու երբ նա երգում էր, ամբողջ ընթացքում ուզում էի հիշել, թե որտեղից եմ ճանաչում նրան։ Բոլորին հարցրել եմ ու ասել, որ ծանոթ դեմք ունի այս աղջիկը։ Պարզվեց, որ ոչ, չեմ ճանաչում, բայց երևի գլխիս մեջ կար այս կերպարը։ Մարիանան եկավ ու համապատասխանեց դրան, անկեղծացել էր Գարիկ Պապոյանը։ Մարիանան ևս պատմել է իրենց առաջին հանդիպման և զգացողությունների մասին։ Նա ասել է հետևյալը. Պրոյեկտի շրջանակներում մենք ընդհանրապես շփում չենք ունեցել։ Ձևաչափն էլ այնպիսին էր, որ մասնակիցները պրոդյուսերների հետ պետք է չընկերանային և մտերիմ չլինեին։ Մեր շփումը սկսվել է նախագծից 1-2 ամիս հետո։ Համացանցում սկսեցինք խոսել, երկերով փոխանակվել ու այդպես հասկացանք, որ այլ հետաքրքրություններ ևս ունենք։ Մեր շփման սկզբնական փուլի, ընկերության, հետո արդեն նշանվելու ընթացքը շատ սահուն է եղել, նշել էր Մարիանան։ Հավելենք նաև, որ այս տարիների ընթացքում Գարիկն ու Մարիանան ընտանեկան հրապարակումներ շատ չեն անում իրենց սոցիալական էջերում և անձնական կյանքի մասին էլ շատ չեն խոսում։ Զույգը 3 երեխա ունի, 3 հրաշք աղջիկներ՝ Ամելին, Ադանեն և փոքրիկ Ագաթան։ Երրորդ դստեր ծնունդից հետո հումորիստը խոսել էր որդի ունենալու ցանկության մասին, նա նշել էր հետևյալը. Իդեալական է, երբ 2 սեռի երեխա էլ ունես, հրաշք է, երբ տեսնում ես իրենք ինչքան տարբեր են, ինչքան բան կարող ես իրենց սովորեցնել ու իրենցից սովորել, շատ կուզեմ տղա երեխա էլ ունենալ, ասել էր Գարիկը։ Մարիանան ևս խոսել է տղա երեխա ունենալու մասին, նշելով, որ երրորդ հղիության ժամանակ ցանկացել է տղա ունենալ, բայց չի տխրել, որովհետև հետո ցանկացել է ունենալ այնպիսի երեխա, ինչպիսին երրորդ աղջիկն է, Ադանեն։
Սեռային տարբերության ցանկություն կար, բայց այս փուլում դեռ չեմ ուզում էլի երեխա ունենալ, ասել էր Մարիանան։ Մարիանան խոսել էր նաև իր գերհոգնածության սթրեսային օրերի և դրանց հաղթահարման մասին։ Նա նշել էր հետևյալը. Երեխաների ծնվելուց հետո հոգեկան վիճակը կայուն չի լինում։ Լինում էին մարդիկ, որ ասում էին, ինչի ես լացում, ախր սենց հրաշք ունես։ Նման արտահայտությունները մարդուն հունից անում են։ Իրականում ասողները ցանկանում են, որ քեզ մոտ լավ լինի, բայց այդ խոսքերից, այդ դիսոնանսից սկսում ես մտածել, ոնց անես, որ լավ լինի։ Մի բան պատմեմ, երբ ես սովորում էի անքուն գիշերներ էի ունենում ու անընդհատ կարդում էի, որպիսի հասցնեմ, սթրեսների մեջ էի ընկնում, ինձ թվում էր, կյանքն ավարտվում է, բայց տարիներ անց, երբ չէի քնում ոչ թե կարդալու և սովորելու, այլ երեխաներիս համար, այլ զգացողություններ, ամեն դժվար իրավիճակում փորձում եմ գտնել միայն դրականը։ Նաև Սթարնուզի աչքից չէր վրիպել, որ խոսելով հետ ծննդաբերական դեպրեսիայի մասին, Մարիանան նշել էր հետևյալը։ Նա ասել էր, որ 3 անգամ զգացել է դա, առաջին երեխայից հետո ապրել է հետ ծննդաբերական դեպրեսիա, բայց չի հասկացել ինչ է, քանի որ չի եղել իր առջև օրինակ, որ հասկանա։ Մարիանայի խոսքով դու չես ընտրում հետ ծննդաբերական սթրեսը, դա կենսաբանական վիճակ է և դու պետք է դա ընդունես։ Ինձ թվում էր, որ պետք է ինձ հավաքեմ, բայց պիտի թողնես, որ այդ զգացողություններն էլ քո մեջ լինեն, ապրես ու անցնի։ Այդ դժվար շրջանի ու բարդ փուլերի մասին այսպես էր արտահայտվել հումորիստ երաժիշտ Գարիկ Պապոյանի կինը Մարիանան։ Բարո ձեզ, մենք հիմա գտնվում ենք կրիայի մեջ։ Բա ֆալաֆելը ոնց ես դերասան։ Խաղում ես։ Գաստեղ ֆալաֆել դորս։ Ֆալաֆելը մտնում է այսեն, երբ է գալիս։ Համանե մեզ տանում է։ Սա ինչ ես արավոտնից ասում ես վերջի կլիպը, որ ես ձեր համար։ Ախպեր, վերջինն էսի։ Ախպեր, ինչ չեն կարա, ախպեր, քո համար, որ պտի անենք։ Ներված ես, հասկացանք մի կոպեկ փող չենք դվել, հասկացանք անիմաս չլում ենք, հասկացանք 7 անգամ մոնտաժանել ենք տալի, հասկացանք վերջում դժգոհ ենք մնում, դուխի ես դժգոհ։ Հատ մայասին ասեք շնորհակալություն, հատ ասեք շնորհակալություն։ Գիտեք նոր ինչ գտա տանը, Սոնա Ռուբենյանի վերջի զանգի դիսկը։ Գնում ենք մյուզի համերգին, իսկ ստադիոնը, որը գնում ենք, գտնվում է այս Վիեննա քաղաքից ժամ 20 րոպե հեռավորության վրա։ Առաջինը նստում ենք մետրո, եւ Շվեդեն պլացից ուղևորվում ենք Սյուտ Տիրոլեր։ Հիմա 33 րոպե դիմել ենք ավտոբուսով, դուրս ենք 15 րոպե, 3 րոպե քայլում ենք, ուզեք։ Ահա, մնաց 5 ժամ, ստեղ նստենք սպասենք։ Բացելու են դարպասները ու ես ամբողջ վազելով մտնելու է ստադիոնը, ու գործել է գրավի լավ տեղ։ Հիմա ամենագրժանորս են սկսում ժողովուրդ, հիմա սկսում է մրցավազքը։ Հազար նրա տոմս ավտոմատ ավելի է թանգանում, առանց հետև հորգին։ Կյանք չընգնես, աղբորդ ես։ Հեյ, մի հարեք, մի հարեք։ Ոյ ուրուսը կյանք մեզ փորձում է կյանքը բաժանել, ու մի քիչ ես լիքոտ կյանքը կողքիս։ Վազի, ինձ աղ ես պորտի տղուն խմբի, որը դեմր եք հետ։ Պապա տեղ ենք բրնել, պապայություն։